Բարև ձեզ, այսօր կուզենք խոսել կարճահասակության մասին, խնդիրը, որով ծնողները հաճախակի դիմում են իրենց տեղամասային մանկաբույժերին և ուղեգրվում նեղմասնեագիտական, էնդոկրինոլոգիական կլինիկա պարզելու պատճառը, կարճահասակությունը ունի էնդոկրին խնդիր, թե ուղղակի կոնստիտուցիոնալ, այսինքն ժառանգական է կարճահասակությունը, այսինքն ծնողները կարճահասակ են և համապատասխան երեխան ունի կարճահասակություն։ Կլինիկայում կատարվում են մի շարք հետազոտություններ, որով ախտորոշվում է, եթե կա ունի էնդոկրին պատճառ, էնդոկրին պատճառը, որը կարող է լինել և վահանաձև գեղձի հետ կապված, և աճի հորմոնի անբավարարության հետ կապված, և հաշվի առնելով, որ ախտորոշումը դրվում է որոշակի հետազոտությունների հիման վրա, կատարվում են բացառության կերպով սկզբում վահանաձև գեղձի հետազոտությունները, այսինքն վահանաձև գեղձի հիպոֆունկցիան, թերի ֆունկցիան կարող է բերել կարճահասակության, բացառելով վահանաձև գեղձի պաթոլոգիան, արդեն կատարում ենք աճի հորմոնի խթանման փորձ, որովհետև որոշելով աճի հորմոնի քանակը արյան մեջ ինչ-որ կոնկրետ ժամանակահատվածում, դա մեզ շատ մեծ ինֆորմացիա չի տալիս և կասեմ, որ անգամ նպատակահարմար չի այդ մեկ անգամ որոշել աճի հորմոնի քանակը արյան մեջ, որը ինֆորմատիվ չի, կատարվում են փորձեր, որոնք կատարում ենք մենք մեր կլինիկայում խթանող, այսինքն անհրաժեշտ է հասկանալ, ինչքան հնարավորություն ունի խթանման արդյունքում արտադրվել աճի հորմոնը։ Եվ որոշակի ցուցանիշների դեպքում դրվում են ախտորոշում և երեխային նշանակվում է աճի հորմոն, որը երեխան պիտի կատարի, այսինքն ծնողը պիտի կատարի, մենք սովորեցնում ենք յուրաքանչյուր օր քնելուց առաջ ենթամաշկային ներարկումներ, կատարվում են աճի հորմոնի խթանման փորձեր, որով դրվում է ախտորոշումը աճի հորմոնի անբավարարությամբ և երեխան ստանում է որպես փոխարինող թերապիա աճի հորմոն և հասնում է, հասակը երեխայի հասնում է կամ սոցիալապես ընդունելի հասակին, կամ մինչև ըստ դաստակի ռինգենի, մենք որոշում ենք ոսկրային տարիքը, մինչև աճման այդ աճի զոնաները, գոտիները փակվելը, երեխան ստանում է աճի հորմոն։ Ասեմ, որ սովորաբար ծնողները անհանգիստ են լինում, երբ որ երեխան չի աճում, կամ այսինքն գանգատները այդպիսին են լինում, փորձը ցույց է տալիս, որ միշտ չի, որ ծնողի անհանգստությունը կամ տեղամասային բժշկի անհանգստությունը դա հիմնավորված է լինում, քանի որ երբ որ գալիս է երեխան մեզ մոտ, մենք կատարում ենք այդ անտրոպոմետրիկ չափումները և հաշվարկներ ենք անում, ըստ պերցենտիլների երեխան հետ մնում է թե չէ իր տարիքային ցուցանիշներից, հիմնականում պարզվում է, որ իսկապես երեխան հետ չի մնում, այսինքն աճը չի տուժում երեխայի, ուղղակի դա ծնողի անհանգստությունն է կամ բժշկի անհանգստությունն է տեղամասային։ Ցանկանում եմ մաղթել բոլորին առողջություն և ասել որպես ամփոփում, որ անգամ եթե հայտնաբերվում է այդ աճի հորմոնի անբավարարությունը, կա հնարավորություն ստանալ աճի հորմոնը, որը մեզ հիմա պետությունը տալիս է անվճար, ի դեպ ասեմ անվճար են ստանում երեխաները, որի շնորհիվ երեխան կհասնի իր նպատակային, այդպես սոցիալապես ընդունելի հասակին և հոգեբանական խնդիրներ շրջապատում սոցիումում չի ունենա երեխան։ Մաղթում եմ բոլորին առողջություն և մեծերին և փոքրերին։